switch the focus on the Mikaki traffic target. Gohari tsande saban mek. Gohari ki. Bizoy zaina. Ayo. Push. Haban eles ne kar nerko push. Nerko bare likan tamer. Bi herko bats tsandesi vor amenashat tsel durekal. Մեհ փիհած որը Ձյուկը որպես մեր տան հետ սազող այս եւ կարմիր երկը հասկացա մեր տան հետ սազողը կա ստեղ մեր տան հետ չէ բայց իմ երեխայի ճաշակի դա այո Ձյուկը լավ հասկացա դեր այն կողմը իջեք տեսել եք Ձյուկը ստեղ նալա իրանալը պայտը թողելա այո ապարատը Երեխեք վերցրեցիք ձեզ համարի։ Ձեզ ինչ-որ նկար կա, որ դուր եկավ, վիդեո եմ ձայնագրում եմ։ Այո։ Որը։ Իմ սարքած պայտի իսկական սուրբ սարքսեկի խփելա։ Ես տեսել եմ, այդ օպերատորը տեսող եկա։ Սկզբից էս ամանը նորմալ է, բայց հիմա ջարդվել, իսկական սարքում թափում։ Դու չես տեսել, ձյուն չես տեսել, այս դի ոտերը չկան է Ձյու ոտերը խաշ է դրա արդյունքը Չէ հենց որ գրե Ամայմանով չամուսնացածը վերցնում կախածակը։ Չէ վերցնում են եւ գալիս են չամուսնացածներին։ Որն եք ընտրում։ Ահա, всё։ Ամուսնացավ։ Ինքը ամուսնացավ։ Մայ գրեթե մայ ազան վարսակոն։ Այո, մի վարքյան վիդեոներ եմ անում, ողջույն, ողջույն, ես հիմա վերջա